Անգլերեն 4-րդ դասարան դաս 3 C I եւ A տառերի կապակցությունը կարդում ենք I կամ պարզապես I Head bread thread health Study the words սովորեք բառերը Time ժամանակ sandwich butterbrod favorite նախընտրած կամ սիրելի sleepy head քունը գլխին to be ready պատրաստ լինել to be late ուշանալ meals ուտելիքներ We usually have 4 meals a day breakfast lunch dinner and supper Մենք սովորաբար ճաշում ենք օրը 4 անգամ նախաճաշ ընդմիջում ճաշ եւ ընթրիկ It's 8 o'clock in the morning Առավոտյան ժամը 8-ն է It's time for breakfast Նախաճաշի ժամանակն է. Our family gathers in the dining room. Մեր ընտանիքը հավաքվում է ճաշասենյակում. Only little Anne is late. Միայն փոքրիկ Աննան է ուշանում. She likes to sleep in the morning. Նա սիրում է քնել առավոտյան. She is a sleepy head. Նա քնել սիրող է, քունը գլխին է. She comes when we sit down at the table. Նա գալիս է, երբ մենք նստում ենք սեղանի մոտ. For breakfast, we usually have eggs. Նախաճաշին մենք սովորաբար ունենում ենք ձու. Bread and butter, cheese and jam. Կարակ եւ հաց եւ կարակ, պանիր եւ ջեմ. But I don't like eggs and mother gives me bread and butter with a cup of milk. Բայց ես ձու չեմ սիրում եւ մայրիկն ինձ տալիս է հաց ու կարակ մեկ բաժակ կաթով. At 8:30 I am ready to go to school. Ժամը 8-ն անցկես, ես արդեն պատրաստ եմ դպրոց գնալ. At 1:00 we have lunch. Ժամը 1-ին մենք ընդմիջում ենք. I usually have lunch at school. Ես սովորաբար ընդմիջում եմ դպրոցում. For lunch I have a sandwich and apple. Ընդմիջման համար ես ունենում եմ բուտերբրոդ եւ խնձոր. But on Thursday we have 3 lessons. Բայց երեքշաբթի օրերը ես ունենում եմ 3 դաս. So I come home at 12:00 and have lunch with my family. Հետևաբար ես գալիս եմ տուն ժամը 12-ին եւ ընդմիջում եմ իմ ընտանիքի հետ միասին. Thursday is my favorite day. Երեքշաբթին իմ սիրելի օրն է. Վարժություն 12. True or false? We usually have 2 meals a day, breakfast and supper. Մենք սովորաբար ընդունում ենք 2 սնունդ օրական՝ նախաճաշ եւ ընթրիկ։ Սխալ է, it's false. Our family gathers in the kitchen. Մեր ընտանիքը հավաքվում է խոհանոցում։ It's true. Ճիշտ է։ Little Anne is late. Փոքրիկ Աննան ուշանում է։ It's true. Ճիշտ է։ She likes to sleep in the morning. Նա սիրում է քնել առավոտյան։ It's true. Ճիշտ է։ Mother gives me eggs for breakfast. Մայրիկը ինձ ձու է տալիս առավոտյան։ Սխալ է, it's false. At 9:30 I go to school. Իննանցկես ես գնում եմ դպրոց։ Սխալ է, it's false. We have lunch at 1:00. Մենք ընդմիջում ենք ժամը 1-ին։ Ճիշտ է, it's true. On Tuesday I have lunch at school. Երեքշաբթի օրը ես ընդմիջում եմ դպրոցում։ Սխալ է, it's false. On Tuesday I come home at 12:00. Երեքշաբթի օրը ես գալիս եմ տուն ժամը 12-ին. My favorite day is Thursday. Իմ սիրելի օրը 5-րդն է. Սխալ է. It's false. Վարժություն 13. Answer the questions. Պատասխանեք հարցերին. Where does our family gather in the morning? Որտեղ է հավաքվում մեր ընտանիքը առավոտյան? Does little Anne like to sleep in the morning? Սիրում է փոքրիկ Աննան քնել առավոտյան? What do we usually have for breakfast? Ինչ ենք մենք ունենում նախաճաշին սովորաբար? Where do I have lunch on Thursday? Որտեղ եմ ես ընդմիջում երեքշաբթի օրերը? Պատասխանները չեմ ասի, որովհետև դասից են ինքներդ կարող եք գրել։ Վարժություն 14. Choose the right word. Ընտրեք ճիշտ բառը։ It is 8:00 in the morning. It's time for. Առավոտյան ժամը 8-ն է։
Ժամանակնե breakfast նախաճաշ, lunch ընդմիջում. Ճիշտ պատասխանն է breakfast նախաճաշի ժամանակն է. Our family gathers in the dining room. Մեր ընտանիքը հավաքվում է ճաշասենյակում. Ունենք նաև տարբերակ sitting room, հյուրասենյակում կամ նստելու սենյակում, որը սխալ տարբերակ էր. My mother gives me bread and մայրիկս ինձ տալիս է հաց և butter կարակ, cheese պանիր. Butter ըստ տեքստի կարակ է տալիս. At 8:30 I go to school. 8:30-ից ես գնում եմ դպրոց. At 1:00 we have lunch. Ժամը 1-ին մենք ընդմիջում ենք. I usually have lunch at school. Ես սովորաբար ընդմիջում եմ դպրոցում. On Tuesday I have lunch with my family. Երեքշաբթի օրերը ես ընդմիջում եմ իմ ընտանիքի հետ. My favorite day is Thursday. Իմ նախընտրած օրը երեքշաբթին է. Վարժություն 15. Complete the sentences. Լրացրեք նախադասությունները. We usually have 4 meals. Մենք սովորաբար ուտում ենք 4 անգամ. Our family gathers in the dining room. For breakfast we have eggs, bread, butter and cheese. At 1:00 we ժամը 1-ին մենք have lunch. Ընդմիջում ենք. For lunch I have sandwich and apple. Lunch-ի համար ես ունեմ բուտերբրոդ եւ խնձոր. Today is my favorite day. Երեքշաբթին իմ նախընտրած օրն է։